Վստահեցնում եմ ձեզ, լռելը որևէ լավ բանի չի տանելու։ Բոլորիդ խնդրում եմ, նաև մեր հեռուստադիտողներին, հիշեք, հիշեք Սամվել Կարապետյանի խոսքերը, որոնք որևէ կերպ չէին հակասում օրենքին, որևէ կոչ չէին հանդիսանում, սակայն քաղաքական պատվերն այնպիսին էր, որ պետք էր վերջինիս կալանավորել։ Այն դեպքում, երբ դուք կլռեք, իմացեք, որ ձեր հետևից մի օր նույնպես գալու են։ Գալու են ոչնչի համար, ինչպես արեցին Սամվել Կարապետյանի դեպքում։ Գալու են գիշերով, գալու են ձեր երեխաների դիմաց, ձեզ իրենց ասած փռեն ասֆալտին։ Խնդրում և պահանջում եմ, այստեղ հարցը Սամվել Կարապետյանը չէ, այստեղ հարցը Հայաստանի Հանրապետությունն է։ Հայաստանի Հանրապետությունում չպետք է լինի քաղբանտարկյալ։ Հայաստանի Հանրապետությունում պետք է լինի խոսքի ազատություն։ Ազատություն Սամվել Կարապետյանին։ Ազատություն! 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 Սիրելի հայրենակիցներ,